Քաղաքի գունեղ ու հյուրընկալ միջավայրին նոր երանգ է ավելացել։ Գյումրու Խրիմյան Հայրիկ 33 կոտորակ 5 հասցեում բացվել է Սալվինա ծաղկի սրահը։ Ուզում էինք ստեղծել մի այնպիսի միջավայր, որ մեր հաճախորդը թե ընդհանուր միջավայրով, թե սպասարկման ձևով ինչ որ փոփոխություն ու տարբերություն զգա։ Առանձնահատուկ շեշտը դրված է եւ միշտ դրվելու է հատուկ անհատական բոլոր հաճախորդներին դրական էմոցիաներ տալը։ Սալվինայում կարևորում են յուրաքանչյուր այցելուի հարմարավետությունն ու անհատական մոտեցումը փնջերի և կոմպոզիցիաների ընտրություններից մինչև վերջնական ձևավորում։ Ծաղիկներից զատ ունենք գեղեցիկ կոմպոզիցիաներ ենք նաև հավաքում զամբյուղներով, նաև կարող ենք առաջարկել կերամիկայի մեջ հավաքված կոմպոզիցիաներ ու ունենք նաև ծառայություն հարսանեկան, նշանադրության, կնունքի համար նախատեսված զամբյուղների հավաքման։ Սրահի հիմնադիրները քաղաքում բիզնես ստեղծելուց զատ և առաջին հերթին նպատակ ունեն հաճախորդներին պարգևել դրական էմոցիաներ։ Ամենակարևորը հաճախորդների լավ իմաստով գերես դրական էմոցիաներով։ Մենք մաքսիմալ փորձում ենք լավագույն գեղեցիկ էմոցիաները մեր ծաղիկների միջոցով փոխանցել մեր հաճախորդներին։ Առաջին հայացքից աչքի է ընկնում սրահի ինտերիերն ու ծաղկեփնջերի տարբերվող դիզայնը։ Սրահը առանձնահատուկ ու տարբերվող է սկսած իր ինտերիերից, ինչպես արդեն նկատեցիք, վերջացրած ծաղկային կոմպոզիցիաներով, ծաղկեփնջերով։ Տարբեր առիթների համար առաջարկվող լուծումները ձևավորվում են մասնագիտական մոտեցմամբ, ինչն էլ առաջին իսկ այցելությունից նկատելի է։ Մենք աղջիկներս մեր կարևոր առիթներին շատ-շատ կարևորում ենք, որ լինի տարբերվող ու ամենակարևորը, որ ունենանք անհատական մոտեցում, ինչը Սալվինայում առաջին իսկ հայացքից մենք դա զգում ենք։ Սրահն առաջարկում է նաև օնլայն խորհրդատվություն և անվճար առաքում Գյումրիում։ Առաքումը գործում է նաև Շիրակի մարզում։ Առաջիկայում նախատեսվում է ծառայությունները հասանելի դարձնել նաև Երևանում։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։